Ինչ նպատակով եք եկել, ինչ իղձեր ունեք։ Եկել եմ մեր եկեղեցին պաշտպանելու համար։ Եթե եկեղեցին իմ եկեղեցին է, մեր բոլորի եկեղեցին է, հավատողների եկեղեցին է, ոչ թե անհավատների։ Անհավատները թող մեր երկրում չմնան, թող անհավատները մեր երկրում չապրեն։ Այս եկեղեցին մեր եկեղեցին է, մենք էլ պիտի պաշտպանենք մեր եկեղեցին։ Եթե մենք մեր եկեղեցին չպաշտպանենք, ոչ մեկն էլ մեզ չեն պաշտպանել, մեր եկեղեցին չի պաշտպանել։ Մենք պիտի մեր եկեղեցին պաշտպանենք, որովհետև մենք ստեղ ծնվել ենք, ստեղ մեծացել ենք, ստեղ էլ կմահանանք։ Ասում են, ուզում են եկեղեցին առողջացնել, իշխանությունների օրակարգն է դա։ Մեր եկեղեցին ոչ մի անգամ էլ հիվանդ չի եղել։ Մեր եկեղեցին միշտ էլ առողջ է եղել, միշտ էլ առողջ է եղել։ 1000 տարի է, 5000 տարի է, մեր եկեղեցին միշտ էլ առողջ է եղել։ Շատ սխալվում են։ Դուք շատ որտեղի սխալ են բնակիչ եք։ Ես Շամշադինի բնակիչ եմ։ Շամշադինից եկել եք, որ այսօր Շամշադինից մասնակցեք։ եկել եմ ստեղ, այո, եկել եմ ստեղ, Շամշադինի Չինարի գյուղի բնակիչ եմ։ Գիտեք, իշխանությունը ասում է, որ Սամվել Կարապետյանի ցույցերին քաղաքացիները մասնակցում են գումարով։ Շատ իզուր են անում, գլուխն էլ մի քիչ կոպիտ չասեմ, եղեցիկ չստացվել, շատ սխալ են անում։ Ես իմ կամքովը, իմ ընկերների հետ միասին մենք բոլորս էլ եկել ենք։ Մեր կամքով։ Սամվել Կարապետյանը շատ լավ, շատ լավ, ընտիր տղա է։ Թող Հայաստանում թե շատ տղաներ լինի Սամվել Կարապետյանի նման տղաներ եւ մեր այն բանտարկված տղաների նման, թե լավ տղաներ լինի, որպեսզի կարողանան մեր երկիրը պահել։ Կարգն է դա, կարգը ձեռն է դա։ Ստից խոսալով չի, ինչ փող, ինչ բան, այս բան չկա։ Ստից պանիկա են անում, ստից ուզում են ժողովրդին ինչ որ մի բանով վախեցնել, ինչ որ ժողովրդին մի հարցով նեղացնեն։ Այո, կարող է ինձ էլ բռնեն, բայց թող բռնեն։ Չեք վախենում։ Ինչի՞ց եմ վախենում։ 78 տարեկան մարդ եմ արդեն, ինչի՞ց է պետք է վախենալը։ Ես չեմ վախենում ոչ մեկից էլ։ Ես չեմ վախենում։ Հետո մենք ապրում ենք այս գեղեցիկ երկրումը, պետք է ապրենք այս գեղեցիկ երկրումը, այս վանքն է, մեր վանքն է, մեր լեզուն, Շամշադինեցի մյուրից են արտահայտվում։ Այս վանքն է, մեր վանքն է, մեզ էլ ունենք Շամշադին վանք, Չինարի գյուղում մեզ էլ ունենք, իմ վանքի նման վանք երկրագնդումը գոյություն չունի։ Նրա գեղեցկությունը, նրա շինարարությունը, այդ մարդիկ շինարար մարդիկ են եղել։ Այդ շենքը կառուցել են, որ մենք այսօր իրանց ասա ողորմից ես։ Ողորմի տարած եղեք։ Շնորհակալություն։